կեցեն մեր հայորդիները, քանի հայը պարում է Յարխուշտա և հայ երիտասարդները իրենք խնդրում են պարել Յարխուշտան, նշանակում է հային հաղթել չի լինի և հենց այս հաղթողի հոգեբանությամբ եզրափակենք Քոչարիներից Սղերդի Քոչարիով, մեր տարածաշրջանները շատ են Քոչարիների տարածաշրջանները հարյուրից ավել, ներկայացնենք Սղերդի Քոչարը, բոլորը մտածենք Շնորհակալ եմ բոլորին, Քրիստոս հարյակ իմեղելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ձեզ բարի վայելում գեղեցիկ և համեղ գինիները, ձեզ լավ օրվա ավարտ, կհանդիպենք վաղը 17:30-ին մեզ, հաջողություն։
Ուրեմն հաջորդ պարը շատ մեր թեմային մոտ, այսինքն այսօրվա մեր օրվան, իսկ այսօր այս գեղեցիկ փառատոնի հետ համընկել է Ծածկի տոնը եւ պար էջմիածնով մենք կստանանք հիմա աստծոությունը, որովհետեւ էջմիածնի պարը քրիստոնեական պար է, աշխարհայցանությունից հետո պարը եւ պարում տեղ գտած շարժումները դիտում են էջմիածին վայրի շնորհումները առասպած։ Էջմիածին պարում 6 աջ, 6 ձախ Քրիստոսի 12 աշակերտների խորհուրդն են եւ ձեռքը վերել հումանեցրել են եկեղեցու գմբեթի շրջանի ժամանակ։ Խոնարհումներով այն գնահատելով պարում են աջ, ձախ, աջ, ձախ, ձախ, աջ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, ձախ, ձախ, աջ, ձախ, աջ։ Եվ պետք է նկատենք, որ ամբողջ պարի ընթացքում ձախ ոտքը շրջանից ներս չի անցնում, որպեսզի ձախորդությունը եւ քաշությունը մեզնից ներս վեն համայնք չի գամ։ Եվ ամբողջ ընթացքում ձախ ոտքը մնում է շրջանից դուրս ծավալարունակ ուշադրին նայեք, աջ, ձախ, աջ, ձախ, ձախ, աջ, ձախ, աջը մնում է ձախից առաջ։ Երկու անգամ տվյալ շարժումը կատարելով հիվում է 6 աջ, 6 ձախ շարժումներ։ Կատարում ենք աջ, աջ, խոնարհումով, 1, 2, 3, 1, 2, 3, 1, 2, 3, միացավ, վերև, գից աջերքիվ այս խորջանից ներս։ Նույնը ձախով գնում ենք դեպի ձախ, 6 շարժում, 1, 2, 3, 1, 2, 3, 1, 2, 3, 1, 2, 3, 1, 2, 3, միացավ, վերև։ Իսկ այստեղ տեղում կանգնած ձեռքերը վեր պարզած, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4։ Ու նորից պարը գնում է։ Գնացինք, փորձենք։
Ai, koktemki. Я купил сразу три экскурсии, 3 дня подряд. В разных
Çok hatta. He doesn't have anyone to treat him. Okay, so
Ale najpierw przekonałem. Sen yaptın, nasıl şöyle tamam. Aç daha be.
Aile cuche sazar la macchina, volta.
Здравствуйте. Снаружи. Да, ну это же... Образно, мы в одних чатах.
Siyurtas. Masajör.